Պարոն Մանվելյան, երեք ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը անդրադառնալով շարժմանը նշել էր, որ Բագրատ Սրբազանը քաղաքացիների ներողություն արտահայտությամբ համար փուռն է տալիս, չնայած նրան, որ անընդհատ խոսում են շարժման մարելու մասին, բայց այդուհանդերձ շատ ինտենսիվ կերպով էլ անդրադառնում են շարժմանը։ Ինչ կարող եք ասել սրա վերաբերյալ։ Գիտեք, իրենց արտահայտությունը կրկնելով փուռը տալու, իրենք մի ամբողջ պետություն են փուռը տվել։ Ոչ թե տալիս են, այլ արդեն տվել են, տարածքներ են անձնում, թուրք-ադրբեջանական տանդեմի բոլոր պահանջներն են կատարում, այսինքն փուռը տալու մասին ենք չէ, որ պետք է խոսեն, էլի։ Հա, հնարավոր է իրենց գործունեության առարցունքում որոշ մարդկանց հետապնդումների են ենթարկում, կան բանտարկյալներ, այդ թե մեսով քաղ բանտարկյալներ, բայց այդ մարդիկ դուրս են եկել պայքարելու հենց հայրենիքի համար, որ մաս չծախեն։ Հիմա Ալևը պահանջելա մինչև օգոստոս հանձնել այսպես կոչված անկլավները, ինչ են անելու։ Պահանջելա սահմանադրությունը փոխել, ասելա մինչև սահմանադրությունը ոչ մի խաղաղության պայմանագիր չլինի, բայց ինքներս էլ են, չի հասկան, որ սենց ոչ մի խաղաղության պայմանագիր չլինի, այլ խոսքը գնում է հերթական կապիտուլյացիան պայմանագրի մասին։ Այսինքն այն մարդիկ, ովքեր այդ երկիրը ավերել են, այդ երկիրը դարձրել են Բաքվի ու Անկարայի, որտեղ անընդհատ իր աջակցությունը հենց խոսք է գալիս, սենց ասենք սատելիտ, իրենք մարդկանց փուռը տալուց են խոսում, այս մարդիկ կարող են մի փոքր էլ ամփերել մի ամիս, երկու ամիս բանտերում իրենց կողմից կեղծ սարքած գործերով, տենց տասնյակ դեպքեր գիտենք, եւ մարդկանց գլխին ուղակի սարքում են ու տանում փակում են, եթե իրենք տենց վստահ են, որ իրենց դիրքերը ամուր է, իրենք ոչինչ, ինչու են մարդկանց բանտերը տանում, ինչու են մեքենաներին ամեն օր տանում ու փակում անօրինական կերպով, այսինքն ինչու են Հայաստանը վերածել ոստիկանապետության։ Այս ամենը խոսում է նրա մասին, որ իրականության մեջ իրանք շատ վախենում են նախ այս շարժումից, երկրորդ իրենք են փուռը տվել երկիրը, մաս վաճառում են։ Մենք անկեղծ լինենք, այս պայդրությամբ եթե անվտանգային առումով նայենք, հիմա Հայաստանը շատ ավելի վատ ու վտանգավոր իրավիճակում է գտնում, քան նույնիսկ 44-օրյա պատերազմից և հայտնի այդ նոյեմբերի 9-ի խայտառակ կապիտուլյացիայի ստորագրումից հետո, որտեղ երկիրը կորցրել է իր տարածաշրջանային արժեքը, իր անվտանգությունը դրել է լուրջ հարվածի տակ, և միաժամանակ այս մարդիկ վայելում են կյանքը թկած ունենալով այն ամենը, ինչ որ կատարում է երկրում և նրա շուրջ։ Պարոն Մանվելյան, Սրբազան հայրը ժողովրդի հետ խոսում է համերաշխության, հաշտության, միասնության օրակարգով, այս օրակարգից ինչու է Սարսափում իշխանությունը և ինչու է հակադրվում առհասարակ։ Նայեք, իշխանության օրակարգը ատելությունն է, մենք 6 տարի տեսել ենք ոնց ենք ատելության քարոզանում, երկրորդ կարևոր իրենց պայմանը դա վախն է, մարդկանց ներշնչել ատելություն, բարոյալքել, անդադ խոսելով պատերազմի և նրա վտանգի մասին։ Ատելությունը շատ կարևոր իրենց համար բնակչությանը բաժանելու մասերի, հայաստանցիների, ղարաբաղցիների, չգիտեմ, քոչարյանականների և նիկոլականների և այլն և այլն, եւ այս բաժանու և տիրի սկզբունքը հենց իրենց իշխանությունը պահպանելու կարևոր պայման է։ Նայեք, մի բանի վրա ուշադրություն դարձեմ, մեր թշնամի պետության ղեկավարը պարբերաբար իրենց ղեկավարին, այսինքն Նիկոլ Փաշինյանին ծաղրում է, դուք երբևէ լսել եք, որ իրենք պատասխանի, նույն Ալեն Սիմոնյանը պատասխանի Ալևին, որը ծաղրում է, ասենք թե Նիկոլ Փաշինյանը, չենք լսել, բայց իրենք նույն համարձակությամբ հարձակում են ընդդիմության վրա, նրա ներկայացուցիչների վրա, Սրբազանի վրա, անընդհատ պատասխանելով, որ թող իրենք մտածեն իրենց ղեկավարի մասին, որը ցավոք սրտի նաև մեր պետության ղեկավարը, իսկ ամեն անգամ ծաղրելով այդ անձին, իրենք նաև ծաղրում են մեզ բոլորիս, բայց դուք երբեք չեք լսել, ինչ որ ԿՊԱ-ական համարձակությունն ենա պատասխանելու այդ ծաղրանքին, որ հնչում է այդ անձի հասցե, սա է դժբախտությունը, փոխանակ զբաղվելու են, ինչ որ իրենք անմիջապես պիտի զբաղվեն, իրենք իրենց աթոռների մասին են մտածում։ Անվելյան, դուք խոսեցիք Ադրբեջանի պահանջով Հայաստանի Հանրապետության սահմանադրության փոփոխության մասին, որ մինչև օգոստոս նման ժամկետ են նրանք նախանշել, արտաքին գործերի նախարարությունը այսպես ասած ատամ ցույց տվեց և հակադարձեց Բաքվին, նշելով, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրության փոփոխությունը դա Հայաստանի ներքին կյանքն է, ներքին գործունեությունն է և դրան որևէ երկիր չի կարող խառնվել, և այդպիսով ասում են խաթարում են խաղաղության պայմանագրի կնքելու գործընթացը։ Thank you.
մենք հիշում ենք, չէ, Փարքասյու տարբերություններից մենք լավ հիշողություն ենք, հիշում ենք, որ բառացիորեն 6 ամիս առաջ այս նույն Նիկոլ Փաշինյանը սահմանության փոփոխության հարցը դրեց։ Հիշում ենք, չէ, սրանց մի տարի առաջ Նիկոլ Փաշինյանը առաջին անգամ խոսեց, որ իր թե հռչակագիրը մեր անկախության ինքը խնդրահարույց է եւ հակասության մեջ է, կոնֆլիկտային է եւ այլն եւ այլ։ Այսինքն այս հարցերը ինքն են դրել։ Այսինքն իրենք են այդ անձի մեր թշնամու, ասես ասենք, բերանը լեզու դրել։ Իրենք են այդ ամենը բաց այդ դռները, նրանք էլ օգտվում են, դա մարդը, որ ընկացում են իբր թե հակադրվեցին, չէ, ընդամենը գնում է բանակցային գործընթաց, որի ժամանակ իրենք ընդունում են նույն այդ արտակին գործերի նախարարությունը հայտարարել, որ ընկ 9-րդ խմբագրումն են ուղարկել այսպես կոչված խաղաղության պայմանագիր։ Մենք շատ լավ հասկանում ենք, չէ, նորից գրկեմ, որ չկա խաղաղության պայմանագիր, կա հերթական կապիտուլյացիան պայմանագիրը, եւ սրանք 9-րդ անգամ ինչ որ մանը փոփոխություններ են անում։ Մենք տեսել ենք, չէ, փաստաթղթերը գախնի կերպով գրվող բազը, որոնք եւ մենք սպորտսմեն դա մենակ Բաքվում ա գրած։ Իսկ Երևանից Հայաստանից ոչ մի հայ չի մասնակցի։ Իսկ հայկական շահը չկա։ Իսկ մենք շատ վտանգավոր նորից ենք գտնում գործընթացի մեջ ենք։ Եվ նրանց այդ ձևականությունը իբրե ատամ ցույց տվեցին, եւ այլն մենք տենում ենք դրա արժեքը։ Իրանք քայլ առ քայլ անելու են բոլոր պանջները, որ Ադրբեջանը դնում է, որտեղ պարտված կողմ են եւ կարճած իրենց աթոռներին Հայաստանը տանում են հերթական կապիտուլյացիային։